Հունիսի երկրորդ չափատից մինչև օրս առաջին անգամ կորոնավիրուսի ակտիվ դեպքերը 9000-ից պակաս են։ 6 հորանդ մեջ օրվա կտրվածքով արձանագրվում է 400-ից պակաս նոր դեպք։ Վարչապետը հույս ունի, որ սեպտեմբերի վերջին արդեն կարձանագրենք վիրուսի ավարտը։ Այս ամենը նշանակում է, որ մենք շանս ունենք, եթե շատ պատկերավոր ասենք, ջարդելու այս համավարակի ողնաշարը, եւ սա մեզնից յուրաքանչյուրի վրա դնում է հատուկ պատասխանատվություն։ Այդ պատասխանատվությունը ենթադրում է, որ շարունակում ենք դիմակներ կրել, պահպանել սոցիալական հերավորություն, խուսափել մասսայական միջոցառումներից։ Վարչապետն արձանագրեց, անկախ այս պահին վիրուսի առումով բարվող դիրքերից, մինչև տուրիստական սեզոնի ավարտը օթային հաղորդակցությունը չի վերաբացվի։ Մեր այն հայրենակիցները, ովքեր մտադիր են եւ ունեն հնարավորություն ամառային հարցակուրթը անցկացնել հանգստյան վայրերում, պետք է օգտվեն ներքին տուրիզմի հնարավորություններից։ Վարչապետը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարին ու կենտրոնական բանկի նախագահին հանձնարարեց թոշակները բաժանելիս պահպանել բոլոր կանոնները։ Սոցապնախարար Զարուհի Բաթոյանն էլ գործընկերներին ներկայացրեց սոցիալական բնակարանային ֆոնդի կացարաններում ապրող միայնակ թոշակառուների կոմունալ վճարումները փոխհատուցելու կարգը։ Այդ կացարաններում 250 մարդ է բնակվում, 74-ը միայնակի կարգավիճակ ունի։ 2020 թվականին յուրաքանչյուր շահառուի տրամադրվող գումարի չափը կազմում է տարեկան 144,000 դրամ, որը անկանխիկ եղանակով կփոխհատուցվի բանկ այդ նպատակով բացված հաշվի համարին։ Տավուշը հզորանում է, Բերդ քաղաքում կբացվի Թումո կենտրոն։ Այդ նպատակով կառավարությունը Բերդում Սիմոնյան կրթական հիմնադրամին անհատույց օգտագործման նպատակով տարածք տրամադրեց։ Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզ, քաղաք Բերդ, Հայկ նահապետի փողոց 22/1 հասցեում գտնող անշարժ գույքից չափագրման արդյունքում ստացված 0.03 հեկտար հողամասը հետ վերցնել Բերդի ավագ դպրոց պետական ոչ առևտրային կազմակերպությունից և անհատույց օգտագործման իրավունքով հանձնել Սիմոնյան կրթական հիմնադրամին։ Սրանք հագեցված են լինելու անհրաժեշտ տեխնիկայով և մենք կարող ենք դա նաև որպես վերապատրաստումների կենտրոն Թումոյի հետ համատեղ իրականացնել։ Սա առաջինն է նման պրոյեկտի մեջ, բայց Թումոն նախատեսում է, որ դրանք տարբեր մարզերում իրականացվելու են։ Վարչապետ Փաշինյանը նիստում ներկայացրեց նաև, որ Կոտայքի արդեն նախկին մարզպետ Ռոմանոս Պետրոսյանը նշանակվել է շրջակա միջավայրի նախարար։ Այդա Կարապետյանը, Պիկենտրոն։